Լևոն, խաղեր գիտեինն է եւ ձեզ հետ խաղ ձեր հետ է Լևոնը։ Հիմա մենք խաղում ենք Minecraft։ Մենք հիմա ես ուզում եմ տուն պատրաստեմ։ Հիմա իմ քարերը շատ քիչ են։ Պիտի գնամ այսպես ճարտեմ։ Երեք հատ քար։ Չորս հատ։ Տասս հատ։ Եվ այսպես ինչ է վերջ պիտի ճարտեմ, մինչև կարողանամ ես իմ տունը պատրաստեմ։ Մասը ստոպ տամ, մինչև ես պատրաստեմ այս քարերը ճարտեմ, երբ որ տունը պատրաստելուց կլինեմ, կսկսենք խաղալ։ Եվ ես հիմա ճարտեցի ընդամենը 56 հատ քար։ Հիմա մենք պատրաստվենք ինչ-որ մի տան նման բան, այդ չի լինի անձնական տունը։